Անհատ գյուղացիական տնտեսություններին պետությունը սուբսիդավորել է գարնանացան աշխատանքների համար վարսակի, եգիպտացորենի եւ գարնան ցորենի ցանքսերի համար փոխհատուցում ա տալի յուրաքանչյուր հեկտարի համար 70,000 դրամ օգնություն պետության կողմից։ Ես օգտվել եմ, 2,5 հեկտար եգիպտացորեն եմ ցանել, 1 հեկտար 2500 մետր վարսակ։ Հեկտարին 70,000 դրամ պետությունը օգնում է, որը շատ կարևոր է եւ շատ պետք է եւ շատ անհրաժեշտ է գյուղացուն։ Բերքը հիմա լավ է։ Իհարկե լավ է այն բերքը, երբ որ գյուղացին բոլոր համապատասխան գյուղատնտեսական աշխատանքները, մշակումները, պարարտացումը, մոլախոտի դեմ պայքարը, բանը կոլորադյան բզեզի դեմ պայքարը կատարել է։ Որը որ պարտաճանաչ կատարել է, լավ բերք է սպասվում։